աշխարում 5-րդ ժողովուրդը, որ գիրք է տպել, հայերն են եղել։ Պետականություն չունեցող մի ազգ ավելի շուտ գիրք հրատարակեց, քան ժամանակի շատ մեծ ու փոքր պետություններ, եւ մոլորակի մեծագույն գրադարանում ձեռնարկը հարգանքի տուրք է հայ ժողովրդին։ 2 տարի աշխատել են ցուցադրությունը կազմակերպելու ուղղությամբ։ Գրադարանի տնօրեն Ջեյմս Բիլինգթոնը ինքը ժամանակին եղել է Երևանում, Պանթեոնում այցելել Սարոյանի շիրիմին։ Սարոյանն իմ ամենասիրած գրողներից է, եղել եմ նաև Մատենադարանում։ Ես նկատեցի, որ Մատենադարանը տիրապետող դիրք ունի քաղաքային հատակագծում, եւ ինքս ինձ ասացի, հայերը դա պատահական չեն արել, որքան մեծ տեղ են նրանք տալիս գրքին եւ հոգեւորին, եթե Մատենադարանը կառուցել են այս գերիշխող բարձունքի վրա։ Բացմանը ներկա էր Հայաստանի մշակույթի փոխնախարար Արթուր Պողոսյանը, Հայաստանի դիվանագիտական առաքելությունը ողջ կազմով։ Այն գրավոր զարգացումը, որ մենք ունենք, առաջին հերթին շատ կարևոր է հանրահարճակել արտերկրում, եւ այս առումով աննախադեպ միջոցառում կարելի է համարել կոնգրեսի գրադարանի միջոցառումը, որովհետեւ աշխարհի ամենամեծ գրադարան, որը ունի մոտ 140 միլիոն ձեռագրեր, եւ դրա միջից ընտրել հայկական հետքը, հայկական գրավոր ժառանգությունը եւ ցուցադրել այսպիսի բարձր մակարդակով, կարծում եմ շատ կարևոր է։ Նյու Յորքի ժամանած Կարնեգի կորպորացիայի նախագահ Վարդան Գրիգորյանը ներկայացրեց հայ գրահրատարակչության պատմությունը, իսկ օրենսդիր Ֆրանկ Փալոնը կոնգրեսի հայկական գրաֆոնդին ծանոթ է վաղուց, նրա գրասենյակը հարևանությամբ է եւ ընդմիջումներին այստեղ է եկել։ Խանթավարության մաս կրծա ունենալ, դեսնելով, թե ինչպես Ամերիկայի Բերական գրատարանը գահարկե գոր հայ քիրքը, հայ դպակրությունը, ըստ մեր 500 տարվա դպակրական մշակույթը եւ նաեւ մեր 1500-ամյա քրական մշակույթը։ Ցուցադրության ղեկավարը կոնգրեսի գրադարանի հայազգի աշխատակից հայագետ Լևոն Ավդոյանն է, 14-րդ դարի Երուսաղեմի հայկական ձեռագրերից մինչեւ առաջին տպագիր հայ ավետարան Միքայել Չամչյան, Վերք Հայաստանի Հակոբ Կոջեյանի նկարազարդած Սասունցի Դավիթը եւ հայտնի Ոզնին, Վաշինգտոնում ներկայացված կլինեն մինչեւ Աշուն, իսկ ինտերակտիվ մասում այցելուն կարող է լսել Գոհար Գասպարյանի կատարմամբ Ամպիտակիցը կամ Կոմիտաս։ Armenian collection at the Library of Congress had grown from 7000 to about 45000 items. Կոնգրեսի գրադարանի հայկական հավաքածուն 20 տարիների ընթացքում 7000-ից աճել է մինչև 45000-ի։ Եթե ինձ հարցնեք, թե որն է իմ ամենասիրելի հայկական գիրքը, կասեմ, ամեն օր կարծիքս փոխում եմ։ Այսօր Սուրբ Կարապետ Վանքի ձեռագրերը, Վաղո Հովանես Թումանյանի Անուշի հրատարակությունը եւ այսպես շարունակ։ Ցուցադրված նմուշների թվում է 1920 թվականին դեռևս առաջին հանրապետության օրոք հրատարակված Մայրաքաղաք Երևանի քարտեզը։ Քարտեզային աստիճան վատթար վիճակում էր, որ նորոգչական աշխատանքների համար պահանջվել էր ամբողջ 3 տարի։ Լևոն Ավդոյանն ասում է, որ առաջին բանը, որ Հայաստանի ժամանած այցելուները քարտեզը տեսնելով անում են, փորձում են պատկերացնել, թե Աստաֆյան, Ցարսկայա կամ Թարխանովսկը, օտարահունջ եւ մոռացված անուններով փողոցների հատկապես որ մասում է ներկայիս հանրապետության հրապարակը, Մատենադարանը կամ ասենք սեփական տունը։ 1915 թվականի մահվան քայլերթին Տերզորի անապատում հայկինը ավազի մեջ գծում էր հայերեն տառերը իր երեխային այբուբեն ուսուցանելու, նշում է Միչիգանի համալսարանի պրոֆեսոր Գևորգ Պարդակչյանը, ընդգծելու, վերապրելու եւ արարելու մեր ազգային հատկանիշը, վերջում ամենաերկար ծափողությունները կազմակերպիչների համար էին։ Հայկ Արամնահապետյան, առաջին հրատվական, Վաշինգտոն։